Այս պարիսպը փլած է, փլած է, փլած է։ Դե, ան կնաս, նկարես։ Արաշ, այստեղ տուն կա։ Հա, փլած է։ Մեկցեն պիտի շինարարական թույլտվություն ունենաս։ Դա մե պիտի փոխտաս, չգիտեմ ինչ, այդ փարան ունենամ, տեղ կառնեմ, ես փարա ունեմ։ Երեխա ունեմ, ամուսնացնել չեմ կնա, այս տան մեջ ես ինչ կնամ։ Արի առաջ, աղջիկ։ Արի։ Հա։ Ոչ։ Երեմիշ կա, կատի անդիցատեմ պլիկը։ Ես ես կա եմ, փեդը արդեն դուս եկել, փեդից է։ 1911 թվի տունն է։ Հա, հերս եղել է հայրենական պատերազմի երկրորդ կարգի հաշմանդամ մահացել է։ Ախպերս 65 թվին է զոհվել Չինաստանի դրանից խախտելու ժամանակ։ Ես պատերազմի մասնակից եմ։ Դուրս հետո փայ բաժին ես, ասիկ մեջ է կնա ոդի ան։ Ան նեսաշը ինչ վիճակ։ Պատը այնտեղ պլիկ է, իմ կողքին է փլած։ Այստեղ էս խալի մալին, քաշոր, փլած է, սա աղջիկ ջան, չկա, գոյություն չունի։ Գոյություն չունի, սա էսպես է։ Այս է, մայս է, ծածկել եկել, աշենք վերջը ինչ։ Սրբության պես կպայ։ Որսը պատերազմից տա, ես էս տանն եմ արժանի։ Ոչ հիվանդության օգնություն կա, ոչ տեղի օգնություն կա, ոչ գումարական օգնություն կա։ Էս պետությունը էսպես կպայ։ Այսօր եկսեք ցեղասպանություն չի, եթե ցեղասպանությունը կուրանա, մեր անցած ճամփեն է կուրանա։ Մենք կսենք խոսքի չորս պատերազմի մասնակցենք, բայց մեզ կուրանա, կուրանա։ Հետո կանան դեր եղնի։ Որ ազատամարտիկին մի հատ լավ բան են եղել։ Կնիկ նեղ կարականությունը կփոխի, մարդկանց տգետներ կանվանեն։ Էլ ինչ կարականության մասին, էլ ինչ պատմության մասին։ Մենք պատմություն չունենք, աշխարհով մեկ սաղ երկիր աշխարհը կապված է, որ երկա քրիստոնյա ազգ ենք, առաջ քրիստոնյա մենք ենք, բայց այսօր եկեղեցիներ չկա, քանդենք, ուրա, շուշի սաղ ավերեցին։ Ղարաբաղ լրիվ ինչքան եկեղեցիներ չհաշված տեղից հետ խաչքարեր կուզեն հանեն, էսենին, այդ անցած տղոնց ճամփեն է, փառքով անցած ճամփենով դողացել է, թուրքը դողացել է, իմացել է, ազատամարտիկների մասին դողացել է, սանտիմ առաջ կա։ Ինչ եղավ, որ եկավ առանց կռիվ Շուշին եկեց, գրավեց, Ղարաբաղ լրիվ տարավ Ղարաբաղը։ Շուշին դժգույն ու դժբախտ էր ըստ Նիկոլ Փաշինյանի։ Йо։ Եթե սերը դու այդ որ կռվին եղա, դժգույն ու դժբախտ է եղել, որովհետև դժգույն դժբախտ չի եղել։ Ապրել են սովետի օրը հասկացան, սովետն հասկացան, բայց մենք Շուշին դարձրեցինք մի հատ Ծաղկեստան։ Ստեփանակերտն ինչ վիճակի էր, Ծաղկեստան դարձրեցինք։ Որտեղ ինչ եղել։ Ռուս այդ այդքան 100 տարի մարաթոն եղավ, այդ մարաթոնի փարեկը իրանք եղան, ծաղ այդ ղեկավարները։ Միլիոններով, միլիարդներով այդ օգնություն կու կար Ղարաբաղին։ Իրանք եղան։ Ու այդ ժամանակ եթե իրանք են կերել, ով է կերել։ Ինքը չի կերել։ Կնգած սունկեն 4000 դոլար է։ Իսկ մենք 4000 դոլար է, դիք մենք էլ նկարի մեջ չենք տեսել։ Է ինչքան փարակը կազմում է դիք։ Ինչու մասին է խոսքը։ Քաղաքն այսպես անդերուտուս վիճակ։ Ինչու մասին է խոսքը։ Մենք չգիտենք թե ով է այստեղ կառավարություն։ Ինչ կա, ինչ իշխանություն, իշխանություն կա։ Այդ ոնց խոսելատուները, այդ ժողովները գնայինք, մարդ կաշրանք կա։ Իրանց արհամարական, մեկը մեկին կզվրդվոց է, դեռ իշխանություն չկան է, կզվրդվոց է, դեռ կազանանոց է, ազգային ժողով չէ։ Որ տեղում հիշեցին, այսքան ժամանակ հիշել է, դաժե այն եռատոներ կար, տոնեն կա, որ տոնը հիշեց։ Զոհվածի օրեր կան, հաղթանակի օրեր կան, թե թող հիշեր։ Ալիևը Ծաղկեստան կդարձեն, ինքը Հայաստանը լրիվ անդերության է մատնել։ Ինչ իշխանության մասին կնանք մենք խոսանք։ Իշխանություն չունենք մենք։